նոր քաղաքական այսպես բանովեց իր որդեգրել, ձերբակալությունների շարք է սկսվել, մեր ընկեր բարեկամ արվեստագետ Արմեն Գրիգորյանն է ձերբակալված, Խաչատուրովն է ձերբակալված, պարոն Չալաբյանը եկա, Պադալյան, այստեղ բոլորին չէ, բայց մեծ մասին է փակված են երիտասարդներ հայաբաբական դաշնակցության։ Հյուրերիցս մեկը շատ ճիշտ նկատեց, տեսեք, թիրախավորված է գնում մտավորականներ, ռազմական, հա, գործիչներ, քաղաքական գործիչներ եւ այն երիտասարդական ակտիվ թևը, որ ասում են մենք հայրենիք չունենք Թուրքին տանու։ Ինչու է այս ճանապարհը որդեգրել, որովհետեւ հոգեվարքի մեջ է ինքը, թե ենթակառակ, շատ արդեն ինքնավստահ է դարձել եւ այսպես ասած թիրախավորած սկսել է տարբեր ուղություններով աշխատել։ Խնդրեմ, ով է ուզում։ Ես կարծում եմ, որ շատ վատ մի բան է կատարվում, սա ժողովրդավարության մասին իհարկե չի խոսում։ Մեր երկրում ինչ-որ նկատելի է ագրեսիվ վերաբերմունք ժողովրդի հանդեպ, այսինքն ժողովրդի կարծիքի։ Ես շեշտում եմ ժողովրդի, որովհետև ժողովուրդն է ոտքի կանգնել, այլ ոչ թե ընդդիմության ինչ-որ մի հատված, ժողովուրդն է ոտքի կանգնել, որովհետև տեսնում է երկրի վատ վիճակի, այսօրվա վատ վիճակն է տեսնում, և այն մարդիկ, այն գենետիկ հայերը և մեր հայրենակիցները, ովքեր հայ չեն, մեր հայրենակիցները, ովքեր որ տեսնում են, որ մեր երկրի վիճակը վատ է, բոլորը միահամուռ ոտքի են կանգնել։ Ես մի բան ասեմ, քանի չեմ մոռացել, այսպեսի մի բան եմ մտածում, որ մեր ոստիկանները այսօր, այսպես մի բան կա, սազդադիմ պանյատի ռաբոտի, հա, այսպես… Աշխատանքի, այո, այդպիսի մի բան կա, այսինքն ստանում են հատուկ աշխատավարձ, որի դիմաց հատուկ պետք է աշխատեն, այսինքն էներգիա պետք է ծախսեն, էլի հատուկ։ Ինչքան ջարդ են քաշքշեն ձեզ, են ախարացումը իրենց։ Մի բան եմ, դրա պոչն եմ ուզում ասեմ, ինձ հետաքրքիր է, էլի, եւ դա անում են հատուկ ագրեսիվ ֆաշիստական, այսպես, որ ես չի պատկերացնում, որ իմ հայրենակիցը թեկուզ ոստիկան նման կեր պետք է իմ հայրենակցի հանդեպ լինի, ես դա չեի պատկերացնում, ահավասիկ կա։ Եվ ինձ հետաքրքիր է, եթե այդ նույն ոստիկանին, որը ուզում է այսպես գերազանցիկ երևալ, եթե տային քառապատիկ կամ երկու անգամ ավել աշխատավարձ և ասեն, մորդ պետք է ծեծես, որտեվ մայրը տալ կերպ է մտածում, բայց քո մայրն է ամեն դեպքում, պիտի ծեծես իրան, փրես ասֆալտին։ Ես սարսափում եմ, որ մեր ոստիկանը այսօր չի ծառայում երկրի ժողովրդին, այլ ծառայում է գումարին։ Այս գաղափարից ես շատ վատ եմ զգում, անկեղծ ես սարսափում եմ, որտեվ հիմա եթե մեզ յուրաքանչյուրիս որպես քաղաքացի պետք լինի նույն ոստիկանի աշխատանքը, որպես քաղաքացի, այդ աշխատանքը վստահ եմ չի կատարվելու, ես մտավախություն ունեմ։ Ինչու է գնում այս ձերբակալությունների։ Լարված է, անշուշտ, ինչու ես թիրախավորեց… Բայց ես ասեմ, որ ոտքի է կանգնած ժողովուրդը։ Վստահ եք, որ այդպես է։ Վստահ եմ։ Այն, որ ընտրանին կանգնած է ազգային հենք ունեցող, բարոյական, պարզ է, խորը գիտակցում… Ոտքի կանգնած է… Այո, այդ չէ… Ոտքի կանգնած է… Բայց արդյոք դա բավարար է և արդյոք դա… Տեսեք, Անժելա ջան, 5000 երիտասարդ և ոչ միայն զոհվեցին, 5000-ին մեջտեղից հանեք, իրանք այսօր ոտքի կկանգնեին և կլինեին ժողովրդի հետ, 100%, 10000 եթե ոչ ավել հանշմանդամ մեր հայրենակիցները, ոմանք չեն կարող կանգնել, չեն կարող լինել։ Գիտե, բայց կան, որ այդպես էլ գալիս։ Այո, այդ էլ հաշվի առեք։ Հետո մարդիկ կան, որոնք կորուստի ցավից բացարձակ ուրիշ բանով չեն կարող զբաղվել։ Իսկ ես խոնարհվում եմ այն մարդկանց, այն ծնողների, այն հարազատների առջև, ովքեր իրենց մեջ ուժ են գտնում պայքարի, ես իսկապես ողջունում եմ, շնորհակալ եմ ձեզ, և զարմանում եմ, ոնց կարելի է տարակուսել այսօր կենցաղային հարցերի շուրջ
aveli șat mătațel, ev, hairenichi, hande, vătangă, vodchi ce caminați nici ordin. Menac ai harță, ai sol pe chemez, mări porot, vodchi caminați, amen de cum. Tahanere, ofcheri renți chiancă, drele, hairenichi, azata grman. Curțin, ofcher ce în vahețel, durse nechel, asigă cărvelen, zohvelen, meng vahe nu meng mihat ciolul tarkiți și neng durs gang poroț. Ai smi bandă, e spune. Amena vat zgațorutune, vahi zgațorutune, amena vat zgațorutune, et arumov, șate ochnum, iar ce șate ochnum, hoche vor gheancă, șat șate ochnum. Շատ են օգնում առոտքները, եթե մենք չպետք է մեր երկրին տեր կանգնենք, այսօր ժողովուրդը պետք է դա անի, այո, ես անդադ մտածում եմ, որ դա պետք է անի իշխանությունը, կառավարությունը, պետությունը, այսպես պետք է անի, որտեղ այո, ես արվեստագետ եմ, ուզում եմ իմ արվեստով զբաղվեմ, ես այսօր չեմ կարողանում հանգիստ դրանով զբաղվել, ինչի պետք է այսպես լիներ. Այս հարցերը ինձ մտահոգում են, շնորհակալություն, որ կարողացա արտահայտել։ Նախ, շնորհակալություն, որ հանչել եք հարցազրույցի։ Ես հարցը չէի բաժանի, ասենք կոնկրետ Արմենի համար։ Ես հարցը ընդհանուր կոմպլեքսի մեջ, Միկայի համար, իմ ընկերն է, Ավետիքի համար, Չարլաբեան, մեր Իգրի համար, բոլորին իրար հետ, բոլորին իրար հետ կվերցնենք, կոնկրետ մի քիչ Armenii, այսպես ասեմ, մասնավորեցին, որովհետև Armenia իմ ընկերեսը, մոտավորապես 35-40 տարվա, այսպես ասած, ընկերության բան ունենք, բագաժ ունենք իրար հետ, շատ լավ գիտեմ Armenian, գիտեմ նրա հայրենասիրության մակարդակը, դեն Մոսկվա եղած տարիներին իրար հետ ենք աշխատել, իրար հետ ենք եղել այնտեղ. Գիտեմ ինչքան է սիրում ես քաղաքը, ինչքանով է Երևանի քաղաքացի են, Մալխասի ասած են մի պատես մնացած երևանցիներից։ Ինչ վերաբերում է դեպքին, Անժելա, ես որքան հիշում 3 ամիս առաջ էր, չի ասել այդ ամեն ինչ, որ շուտ չէ, դրել էին բանը, անցած տարի, կա բանը, ԱԱՑ-ն դրել էր այդ բանը։ Եվ կոնտեքստը։ Ցեղասպանության դուռը բացած, երաբլուրը մեծացած, այս ամեն ինչից հետո մարդիկ գնում ընտրում են, այդպեսի բան ով կարող է ուզենալ։ Թշնամին, չէ՞։ Եվ կոնտեքստից կտրած էր, նրանց ինչ էր պետք այդ մասն էին դրել։ Նախ ասեմ, ուրեմն ամեն դեպքում ես Արմենի հետ ունեցել եմ, այսպես ասած դիսկուսի պես բան եմ ունեցել, անկեղծ ասեմ։ Ամեն դեպքում այդպիսի էմոցիաների ես համաձայն չէի, չնայած ինչ որ ասել է, ճիշտ է ասել, կոնկրետ այդ ընդրազանգվածի համար, բայց էմոցիոնալ է ասել և պրետենզիա դնել, նախ իր կարծիքն առաջ երդին, երկրորդը պրետենզիա դնել Արմենի վրա, քաղաքական գործիչ չի, որպես քաղաքական գործիչ, և հետո չեմ հասկանում, ոնց որ ժողովրդի մեջ են ասում, 100 տարվա մեռելը նոր են բերեն թաղում, լավ, իսկ են բանով, աշտարակցի են արվամոլը, բան, հիմա որ միջև անգամ ասում, ապագայի գլուխը ջարդենք, վայրակարները չգիտեն բան, ես ուզում հարցնել, դրան ինչի չեք վերցնում, եւ մոտավորապես հազարավոր այդպիսի ելույթներ, բաներ, չգիտեմ, այդ են մուրճ առնեն տամ գլխների դետո։ Բան էլի, հա էլի։ Հա մեկը մուրճ առած։ Դե էստեղից էլ ուրեմն, էստեղից էլ Շնաբարը դուրս բրծուկներ, ուրեմն հիմա այսպես կնստենք կամ։ Հասկանում ես, անվերջ ասել։ Էստեղից գալիս ենք մի եզրակացության, որ իմ կարծիքով հոգեվարքը զգում են, իրենք իրենց հոգեվարքը զգում են, եւ ամենալավը այս միջոցին ինչն է, կամաց են, գիտեք ոնց, երբ որ ընդհանուր հրդեհ է բռնվում, ասես փոքր կրակի կետեր կան, վրան բան են, ջուր են լցնում, կամ ասենք, չգիտեմ, բան են գցում, կտոր են գցում, որ հանգի, միջև գնում են մյուս անկցնում, նորից այդտեղ բանը վառվում են, դրանով իհարկե ոչ ջարդելու են, ոչ բան են անելու, ես հավատացած եմ, չնայած արդեն 4 տարի է բռնաբարվում է մեր սահմանադրությունը, մեր դատական համակարգը, ընդհանրապես օրենսդրային, օրենքը, օրենսդրային համակարգը, բայց հավատացած եմ, որ այդ նոր այդ տիպի այդ հոդվածները, նոր այդ իրավագիտական մտքի այդ, այսպես ասած, փայլատակումները, որ մցրել են նոր հոդվածներ, որ ավելի շատ հիշեցնում է 37 թվականի այդ բանա տրոյկաների հոդվածները, բայց չեն կարող այդ իրագործել, որտեղ։ Դա ուզում ասել, կամ արդը
Voci holortana can îndimuționăm cani rusamet ușca. Vor uzmec de lansăm întruțiune la anel, e vetnel, barsa de anime gurmiac, mai strategia can dașna chiță și ghide minci ban cu sa stane. Mi-a trecut e tart simpata sa anec. U este anelii bantar cu ceam, vom să se împache de Este mai hard și luțvel, vor te arten. Arten ce în bach, este mai cert, în asumen, hacea turovin de arpa care lovă, zimura ca merin, la cocher de merin. Da, în asumen, din asumen, din asumen, din asumen, din asumen, vahețoga, vahețoga, iskezba, vahețoga, iskezba, nici vahețate. Isco vor ame, nu e incele, nu e, este utasnă, ut tăvi, xangere, kit, aprilie, xangere, kit, Facebook-ov, im hahotumnedov, ci idem imazare ca cancancov, esamenicin. Արձագանքում ասում եմ, միջև եկավ դանակը ասավ ոսկորուն և հիմա գոյատևելու, մի ձևի ապրելու, չգիտեմ, անկլավային մտածողության մեջ ապրելու հարց է կանգնածվելու, որպես անկլավ... Եթե հնարավորություն կտան ապրել, եթե կարողանան գեզդիների կամ չգիտեմ ասորիների պես ինչ-որ մի բան լինել կոնկրետ մեր հողի վրա, չնայած այդ պրոբլեմը կար մի 30 տարի հետո, մեր այս դեմոգրաֆիայով, մենք հասնելու ենք, ունենք այդ դեմոգրաֆիկ բաներով, սա արագացրեց։ Հիմա ես ուզում եմ դիմեմ այս տղաների անունից, որտեղ բոլորի հետ ես մոտիկ եմ, բոլորը կիսում են, կիսել ենք իրար հետ այս գաղափարը, ինչ որ ես պետք է ասեմ, ժողովուրդ, մենք կանգնած ենք հիմա լինել թե չլինելու առաջ։ Այստեղ գնում է շատ մեծ աշխարհակաղակական խաղ։ Ուրեմն վերջին Բրյուսելյան հանդիպումից հետո մի արձանագրվեց, որ մեր երկիրը վեկտորը փոխելու, այսպես ասած, փորձեր է կատարում։ Այսինքն, ընտրում է արևմտյան կողմը։ Արևմտյան կողմը շատ հասարակ է։ Արևմտյան կողմը այստեղ ներկայացնում է Թուրքիան, որ ՆԱՏՕ-ի անդամ է։ Այսինքն, արևմտյան կողմի նայողը ձեր դեսով ասած, այստեղ լինելու է Թուրքիան։ Հիմա ուրեմն, մենք դառնում ենք թուրքական վիլայետ։ Մեր գործարարները համաձայն են, որ թուրքական կապիտալը մուտ գործի Հայաստան, սկսած լոլիկի տեսքով, պրծած 200 դրամանոց սոգարի տեսքով, պրծած չգիտեմ 100 դրամանոց ձեթով, ու իմ համար շատ տարօրինակ է, որ կա մեծամասնություն ձեր մեջ, ես չեմ ասի, ես ձեզ հայկը կոչեմ, որտեղ հաստատ ձեր ծնողները, անկախ ձեր ուզելուց ձեր մտածելակերպից, ձեզ տարել են, նամանաման տեսնոր ծերունը, ձեզ տարել են որևիցե հայկական եկեղեցին և ձեր վրա հայ առաքելական Սուրբ եկեղեցում մերոն է, ու գոնե մի անգամ, ու գոնե եթե չասեմ մի անգամ, շաբաթը մի անգամ երևի ամեն մեկը մտնում եք չհասկանալով ուր եք մտնում, մոմ դնելով, ցանկանալով մի նոր պայուսակ կամ մի նոր մեքենա կամ վիվարոյի մի նոր շահ, գիտեմ ձեր բան, բայց դրա համար ես ձեզ հայ եմ ասում, բայց հասկացեք, հիմա եկել է ձեր ֆիզիկական գոյության հարցը, որովհետև դարեր շարունակ, դա ցույց է տրվել, որ չլինի թուրք կոչված գենոֆոնդի, թուրք կոչված այդ գենի, չլինի ուղղակի բարեկամանալ, հիմա ես հազար մի պատմություններ կպատմեմ, Քիրբայություն են կարել Մասիսի Մեյմանդարում, չգիտեմ Գորիս մի թուրք կար անունը Ջիվանշիր է, այդ Ղարաբաղում մի հատ նայեք, չէ, սախսուտ է, Ղարաբաղյան հենց ես ինքս 88 տվին բարձացել եմ հարթակ, Ղարաբաղը ոչ թե անկախություն, Հայաստանի անկախության համար հետո էլ, այլ Ղարաբաղի հարցի համար ենք բարձրացել հարթակ, եւ այս շարժումը ամեն ինչ Հայաստանի անկախացումը սկսել է Ղարաբաղի հարցով։ Ղարաբաղում այդ ամեն ինչ սկսել է ինչի համար, որովհետեւ նույն Ադրբեջանը, եթե փոքրիկ պատմության ակնարկանեմ, Գևորգ Նահանգ, Գևորգ Վանունով մի էլիտենց հայ կար,
որ չգիտեմ առաքալական եկեղեցու մերոն ուներ, որը Ալիևին փեսա էր գալիս եւ այնտեղ վարում էին նույն քաղաքականությունը, փակում էին հայկական դպրոցները, Նախիջևանը օրինակ, փակում էին հայկական դպրոցները, լինում էր արդեն բռնի ասիմիլացիան, բռնի ասիմիլացիաներ, այսինքն ստիպելով հայ աղջիկ բանը հայ աղջիկներին ամուսնացնում էին ադրբեջանցիներից, բայց այդ տղաները չէին ամուսնանում, կամ արդեն այնքան էր, այնքան չէին թողնում ամուսնանալ, եւ այդպես Ղարաբաղի վերջը գալու էր, եւ Ղարաբաղցիք միշտ իրենց պատմության մեջ 13 թվականից Գուլիստանի պայմանագրից այդ վտանգը զգալու էր, ոտքի կանգնեցին. Բայց Գևորգյան, գիտեք, ասում են ինչու արցախցիները, այսինքն նախագահների խոսքն նաեւ փոխանցում, ինչու հաղթեցին, դեռ շատ լավ են ճանաչում Թուրքիան. Շատ լավ. Դες էստեղ են Երևանում ստացած իրանք։ Շատ լավ։ Ու հիմա էս բաները, էս հայկական ժամանակի էս տեխնոլոգիաները, որ ազդեցին երկար տարիներ Ղարաբաղցի հայաստանցի Լևոն Պետրոսյանի նվիրած թեզը, ես չեմ ասում, որ ուշադրություն չեք դարձնում Քոչարյանի 4 միլիարդ թե որ Հայաստանը այդքան բյուջե չի ունենում, որ 1000 մի բան է, տեսեք ինչ խոր արմատներ է տվել, ես երեք տեսնում եմ կանանց, որոնք այդ գնե Ղարաբաղ, այդ հիմա շինել են Օվերտոնի պես բան, ինչ ասում ես, մենք գնե Ղարաբաղ կռվի, ես նայում ես վրեն Խաչատուրովի տղանին ասել, գնա Ղարաբաղ կրվի, որ բանով նկարը գցած էր բանով հնդկարը հարանցում։ Դե չի ճանաչում։ Այդ բաները էլ չի անցնում, եթե երազում եք, ընտրությունը ձերն է, երազում եք ուրեմն սոկարի բանը, էժան բենզին, հնենց ոնց որ ես եմ ականատես եղել ուրեմն Ստամբուլում, պորնկատան աշխատելուց, այլ հոգ չի լինի, գնաք ընդեղ պորնկատան աշխատելուց, ստեղ արդեն մի անգամ այս Թուրքիան այստեղ կբացեն։ Հա, տոմս չեն լսում։ Հա, էլի այստեղ հանգիստ աշխատեք, այնտեղից ապրանք բերելու էլ չերես Բաթում չեք գնա, իհարկե, այստեղից մի անգամից կգնա, կբերեք։ Ինչ վատա, հիմա նոր էլի գալիս է մեքենա, էլի այդ մուղամը, էլի այդ թուրքական տամբալանելու եւ նորից սկսելու է ցեղասպան։ Չէ, դա կարճ չի տևելու, դա ցեղասպանություն էլ չի լինելու, որտեւ Հայրը Արի Ալիևի խոսքերը շատ ճիշտ է, չի ասում, այդ պատերազմը բանը թարգեք, այն արդ մեկ ասենց տնեց, մենք շատանալու ենք, ես 59 տարեկան մարդ եմ, ունեմ 13 տարեկան տղա, իմ տարիքի դուք արդեն 7-8 ծորում է ադրբեջանցին։ Եվ միշտ գրել եմ, միշտ ասել եմ, որ այս Ղարաբաղյան շարժումը առաջինը նա է, որ Ղարաբաղը այսպես ասած օթից ասորնությամբ 13,000 քառակուսի եկավ, միացավ իր մայր հայրենիքին ինչ-որ հազարավոր տարիների ընթացքում, և երկրորդ ամենակարևոր բանն էր, որ Հայաստանը դարձավ մոնոէթնիկ պետություն իր հազարամյա փոքրիկ բարեկամների հետ, եզդիների, քրդերի ու մալականների, որ երկու արտար է, և նրանք էլ ունեին մոտավորապես 1700-ականներից գաղթացի և հետո Գարսի կոտորածներից գաղթացի բրբան ունեն, ճակատագիր ունեին, մենք մաքրված ապրում էինք, հիմա ինչ է կանում, հիմա եթե թողում ենք ես կողմից Թուրքիան մտնելու, հա իմիջիալոց ասեմ մի ուրիշ վտանգ կա, հլը դեռ ընդեղ հանգիստ են, հլը դեռ էլի քննարկում են լոռու կողմը բան չնանում, հեսա բացվելու նաև վրացական հարցերը, քաղկեդոնական եկեղեցիների, վրաց մենշևիկների, ամբողջ լոռին սկսած Քոբայրից, բարձած Աղթալայից, պարսիկներն ու մյուսները, հիմա ուրեմն ժամանակն է բանգալու, չնայած կմնանք ասիմիլացվելով, կկործանվենք, բայց փրկության էլի եմ ասում, փրկության էլի մի փոքրիկ լույս վառվում է, ինչի համար, որովհետև պայքարը դարձել է տարածաշրջանային, այսպես ասած շատ կոնկրետ, շատ ուրիշ երևում է Հայաստանը Ռուսաստանի օրակարգից հանելու հարց, դարձնելու արևմտամետ, այսինքն նայեք վրացիներին, Աջարյան նայեք, տեսեք ինչ է, գնում եք, չէ Բաթումի, նամանաման այդ վարչապետին ընտրող մասան մի մեծ աման բորշով, ես տեսել եմ ինքս էլ ներկաներում, մի աման մեծ բորշ, գալիս են պլասկարտ վագոնի տոմսեն առնում, ես զարված այդ բորշը մեծ ամանով ինչ են տանում էլի, ուրեմն այդ կաբուլետի պուտյով կաները արժեն 7 օր, որպեսզի դեղ կերակրի վրա բան չծախսեն, դնում են այդ բանի, պլասկարտների են ամենավերևի տեղը, տանում են ընդեղ, որպեսզի սնունդի վրա, ընդեղ լավ դիսկոտեկական թուրքական բան, ընդեղ պարելու և էժան նստելու համար, և մեկ էլ ինչու չէ, թանկ մեքենաների մոտ ազը բաներով նկարվելու ու բանանելու,
ցելու բանի մեջ ինձ չարչանը դրա համար վերում են էլի այդ մեքենան հիմա դա ասում են կապչունի արդեն միջերկրական ծովում կարակ լողանակ եթե թողեն իհարկե անտալիա բան որտեղ արդեն հաստատ թուրքերի մոտ կգային բան որ շնելին ու հայերին մոտ կարկելվում հիմա չեն անում բայց լական են ինչև ընտրությունը ձերն է հիմա եթե դուրս են գալիս ունեմն աշխարհակահաղական մեծ խաղը Ռուսաստանի կազմից հայտնում ենք Թուրքիայում վիլայի բայց քանի որ Ռուսաստանի ոչ թե 170 տարվա հայ ժողովրդի պատմությունը օրնաված ունի այն սաթը որ Ռուսի օրնած ոճը չէ ոչ դրա համար այլ աշխարհակահաղական էստեղ բաներ ունի Ռուսաստանը իսկում է դա չի լինելու եւ այս ցույցերը նպաստում են դրա որ մեր այսպես ասած թրքասեր կառավարությունը իր վարչապետով հանդեպ գնում է բոլոր այսպես ասած ադրբեջանցիների ու թուրքերի ցանկությունները կատարելու միջև անգամ այսօր վերջին լուրերը բացվում Ալիևը արդեն այնքան էլ է պրշած ասում է չկա միջազգային իրավունք ուժով պիտի ախտենք սրանք բանակը քանդում են ուժով է ամեն ինչ լուծվում եւ հենց դեռ խոսում են խաղաղության պայմանագրի համար անկլավների մասին է չգիտեմ ոնց են բանով քարքիով գնալու գորիս եթե այնտեղ լինի օրինակի համար բան ադրբեջանական պոստ ինձ հաստատ կբռնեմ որտեղ էս ադրբեջանական ծառայություններում արդեն գրանցված եմ ու միանգամից կհանձնեմ Բաքվին հիմա կասեք վեդիով պետք է գնանք բայց ինչի վեդիով կգնանք որ միշտ գնացել ենք ասենք Տիգրան Աշենով իսկ հետո ասեց որ այդ վեդին էլ թուրքերեն կողմից չէ այն կողմից չէ կամ ես էլ չէ չէ չեն ուղել էս հա էլի ես լավագույն եմ անջելան լավագույնն եմ ասում որ էլ մի հատի շուրման ուրեմն մտածեք եթե դա է պետք Ռուսաստանը չի թողել, հաստատ համոզված եղեք ոչ մի միջանց մարսիկների հետ միասին։ Բայց մենք պիտի առաջին ենք, բայց մենք պիտի առաջին։ Հիմա այդ արդեն շատ կեղտոտ բան է ստացվում։ Ինչ լինում է, գցում ենք ռուսների վրա, գցում ենք պարսիկների վրա, գցում ենք սրան դրա համար, բայց մենք ոչինչ չենք ուզում անել։ Դժվար է, եթե ես շատ մարդկանց գիտեմ, որ բալկոններից նայում են, չգիտեմ ինչ են անում, ամբողջովին այդ սարքերի դիմաց են կոմպյուտեր հեռախոս բան։ Դժվարը դուրս գալ եւ այդ հայտնել հրապարակում։ Ես կոնկրետ երկուսն էլ Մոսկվայից կոր հա Ռուսաստանում կարող էին հանգիստ ապրել հիմա։ Եվ այդ հայտնի թեզը, որ ասում են բանը, դե նա գնում են, եթե նա գնում են, դե թող այն մեկը գնան, դե թող նա անի, հիմա պետք է դա կիրառեք, որ ասում են այդ մեկը ով, այդ մեկը դու ես, հիմա պետք է ամեն մեկին առանձին դու ես, դե դու պիտի դուրս գաս փողոց պայքարես քոնտանիքի համար, քո երեխայի համար, քո տան համար, քո հայրենիքի համար։ Գիտես ինչ, այդ 18 թվից սկսած այդ սորոսական մտածողությունը, որտեղ համանքային, այսինքն ընդհանուր կարծիք գոյություն չունի, գոյություն ունի մեկի կարծիք, այսինքն մեկի սպառողական պատրիբիտիսկի կարծիքը, էգոիզմը, զուտ էգոիզմ, չէ՞ մարդուն սորոսի ամբողջ բացասարակությունը ի՞նչ է։ Մարդուն անասուն ասնել այնքան, որ ոչ մի հասարակական կարծիք չընդունի, ոչ մի, ինքը իր անձը առան, պետք է ես ինձ կին եմ զգում, ես կին եմ, գնում եմ օպերացիա մտնում, պետք է ինձ ասկան, ես ես պետք անեմ, պետք է ինձ… Հաջորդ շարունակությունը սահմանի… Ինչ ինչ սահման, չկա, ոչ մի բան, հա, սախ դրանը ջնջվում է, ջնջվում է, այդ պոստմոդեռնիզմի, այս 4 տարի դուք չեք պատկերացնում հայ հասարակության մեջ հաջողվել է Արուսակ Ջուլակյաններով, չգիտեմ Մարինա Կարապետյաններով, Իոնիսյաններով, այդ վարվառուն դեմքերով։ Բանը, չէ։ Ես զարմացած եմ, հիացած եմ, որ այնուամենայնիվ 10000, 20, 30, 40000 հա, բայց մեծամասնությունը ամենատեսեք ինչ կատարվում, հա։ Եվ ամենադաժան բանը ինչ կատարվեց, ես ներողություն պիտի խնդրեմ, որ ես օգտագործեմ, բայց շատ դրան համահանչում բար չեմ գտնում այդ ժխը ժխ կոչված որ ասում ենք ժխ ամեն ազգի մեջ էլ ժխ կա այդ ժխը ինչքան էլ վատն էր անցյալ իշխանությունը ինչքան էլ չգիտեմ կոռումպացված էին ինչքան էլ Սաշիկը 50-58 էր արել չգիտեմ ինչ չէ բանը բայց այդ ժխը այսպիսի ձայն չուներ ժխը իր տեղը լավ գիտեր այս 18 թվից հետո ժխը դարձել է հերիքչի ընտրող, հերիքչի պետության քաղաքականություն քարոզող, թելադրող, ճակատագրող եւ այդ ժխը ու այդ շատ ներողություն այդ աշտարակցի արվամոլի պես, դրան որ պետքա ես Եվգենիկային կողմնակից եմ տեղել, որ այդ քիչ գենը պետք փոքր ազգերի համար նամանը շատ վտանգավոր է, դրանք պետք վերանան։ Դա դառնում է թելադրող, ել չեմ ասում 8-ամյա կրթությամբ գնելը մյուս են 8-ամյա կրթությամբ, որ ասում են Ղարաբաղը այն մի հատ աղջիկա նոր բերել են բանը, զամենանա, այն մեկը, որ դուրս եկավ, չգիտեմ, արդեն դեպուտատ է,
Ha, zamenan, eli. Matele, artem ba interviu atabelu, asele vor gândi că jaiu pastațioren, gabana, garabaga, handisanume, adarbejani, taras, de iure. Անմիջապես ԱԱԾ-ն պետք է նման արտահայտություններից հետո կիրառի համապատասխան։ Բա այ դրանք սաղ թողած Արմենիին, չգիտեմ բանն ընկել են, բա պարզաս արդեն քաղաքական ուղղվածություն ունի, լրացում է։ Իհարկե, իհարկե։ Երկրորդը ընդդիմությանն եմ ուզում դեմեմ, որը մասնակցել ես եմ կազմում, բայց ես կուսակցական մասնիկ չեմ։ Ես ուղղակի ընդդիմություն եմ այս ամեն ինչին, ինչ որ կատարում է այս կառավարությունը 4 տարի դդ սկսած բանից կրթական համակարգից ռուսները հրաժարվեցին Բոլոնիան համակարգից գիտես չէ՞ սկսած Սորոսյան ամեն ինչ ցերաժարվեցին շատ ստեղ դա ավելի գնալով զարգանում է եւ դա ինչ որ միտեղ ուժեր այս հեղափոխությունը կատարելու համար ուսանողությունը ես գիտեմ ինչպես է կատարվել ինչ արվել ոնց է ուսանողությունը մոբիլիզացվել ընդեղ ովքեր են ինչ են մի խոսքը դա ուրիշ հաղորդման ուրիշ բանի նյութ է ընդդիմությանն եմ դիմում, որ այսպես նու մարաֆոնային բանով մենք միայն մի լավ բան ենք կարողանում անել, որ ոչինչ չի ստորագրում, ինչ որ ահա սրտում է, բայց ինչ որ մի գործողություն պետք է քայլեր ռադիկալ գործողություններ հստակեցում տալ հաջում այն ժամանակին բան եթե չի արվելու, որովհետև արդեն զգում եմ արդեն կատարվում է մեր մեծն ոժի ասած արդեն սկսում է բան անել, դառնում է ոժ եմ ասում, դա ոժ է, ազգի ոժ է, չէ՞, ոժի ասածը, որը ուզում է մեկ բան անել, նայեք ինչ տեխնոլոգիաներ օգտագործում, Միկային բռնելով, Արմենին բռնելով, մեկելով, տեսեք բանը, անկապ, ինչ որ արբանյակ թռավ, թե արբանյակ ինչ կապ ունի, արդեն, հա՞, արբանյակ ինչ կապ ունի, լենականցիներն է զանգում են, որ տեզերա գնաց գրվեն, բան անեն, թռնեն, տեսել եք, չէ՞, բանը Սուրմալուի մոտից, դե բա հիմա ասում եք, այդ հիմա այդ մարդուն ինչ ասես, այդ մարդուն ոնց բացատրես, դրան որ ասես։ Այստեղ է, ասես, մայ մեն ինչ ես կարծում, այդ մարդու ու՞մ է դրել, բարձ չի մանում։ Դե բա հա, հիմա դրան որ ասես սոկար 200 դրամ, բան։ Բայց ոնց հասցրել եք այդ եզերքի վերցնել։ Չէ, ինչ չի ասում, մերը դրա, մերը բանը դժողքի ձորն է, մերը դժողքի ձորն է, Անժելյան, կոնն էլ բոլորին է։ Ես չեմ հա, նու ես չեմ հասկանում էլի, այդքան ստախոս արա ախր։ Չէ, դա շեղելու ինչ որ։ Շեղելու, այդքան ստախոս, այդ մեռաբերի սուտ ասելու։ Բայց մեր ժողովուրդը այդքան պրիմիտիվ չի էլի, որ նման բաներով պետք է շեղելու։ Չէ, պարզվում է պրիմիտիվ է էլի։ Չէ, կարճ տևեց ինձ թվում է։ Արբանյակը հիմա էլ նոր բան են գցել, որ այդ եւ միջև 2025 թվով այդ արբանյակային կենտրոնը ստեղ կնի, այն ինչ բայրակտար էս բռնելու դրանով, կարանալու էս։ Սկինես չկարացա։ Եղբայրների զենքն է, մի վիրավորեմ։ Հա։ Ինչ ասեցին ճամաճիկին։ Այսքանը։ Ինչև է, այո, երկու խոսք նորից, ինչու հատկապես երկու խոսքով մտավորական Արմեն Գրիգորյանին։ Ասենք լավ, այս մարդը կարող էր Խաչատուրովը գիտեր իր կզինակիցներ եւ այլն, քաղաքական գործիչ է։ Ասեմ մի խոսքով, որպեսզի կողքից ինձ վախացնի, ինչ որ բան լռեմ, աննային վախացնի, լռեմ, այն մտավորականները, ովքեր խոսում են, լռեն։ Որովհետև մտավորակ նամանավանդ մեր մտավորականները ես կարծում եմ ժողովրդական լեզվով է բավականին խոսում։ Ես շատ մեծ լսարան ունեմ։ Ես իր այդ այդ ասել եմ, մեծ լսարան ունեմ, ինքը շատ լավ։ Շատ լավ բանի լեզվով։ Հա, շատ լավ, բան Հայկի մոտ էլ Նահապետյան, Գառնիկ Իսագուլյան, ինքը շատ ժողովրդական, շատ բանով, որով ես իրան ասել եմ, դե ես ուրիշ գրական ձևով ոչ չեմ կարող խոսամ, իմ հայրենն է դա, տենց բացատրում եմ։ Ու էդ էլ եղել էր, նույն էդ իր այդ ժողովրդական լեզվի պորտկում էր եղել, չնայած կոնտեքստից ամեն։ Ես ուզում եմ հասկանալ, ի՞նչն է սխալ ասել։ Մարդը, եթե ով է թուրքը, կոտորելա։ Դե ես դες չեմ համաձայն։ Դե հա, ես դες չեմ համաձայն։ Ասեմ, որտեղ հաստատ դրան ստնող։ Ինչի՞ բե, ի՞նչ անում, Ալիև ի՞նչ։ Ես կասեի, հիմա լսի, աստորեն դիմա արկելված է դրա մասը։ Անժելա, ես կասեի, ինչու՞ մասխալ Արմենը։ Թուրքը հլը ինչ որ միտեղում, եթե ասում ա թուրք։ Թուրքը դա ինչ որ ձևի բացատրելի է, ինչ որ բանա։ Որ ասում ես թուրք, իրանց երկրի համար, իրանց կրոնի, իրանց բան։ Իսկ սրանք թուրքից բետան են, որովհետև ոչ կրոն ունեն, ոչ ազգություն ունեն, ոչ մի սրբություն չկա, թուրքը էլ ինչ-որ մի բան ունի, ասում Ալլահ Ակբար, իր կիսա լուսինն է, իր մուղամն է, իր թլպատվածությունն է, իր բազմակնությունն է, եւ դրանց վերադրեմ, ես Արմենին թե դեր ասած, դու իրաց ասում ես, գցում ես կոնկրետ ինչ-որ ցիվիլիզացիոն, այսպես ասած, որ իրանք էլ էլ չեն, իրանք ոչ մի ցիվիլիզացիոն հոսքի մեջ չեն կարող մտնել, իրանց հետաքրում է
թուրքական երաշխիությունը իրաց հետ կրկնում է մի աման լավ է բաց բորշը պալասկարտի տոմսը հա պալասկա պալասկարտի բորշը ու մեկ էլ կապուլետին 7 օր կապուլ չէ հիմա հարստացել են ու դու կարող ես չգիտեմ հարստացել են բայց ես ասքան ես այսքան ասեցի ուղակի դիմեցի ժողովուրդ եթե հուսով եմ ես ոչ մի այնպես բան չասեցի չէ որ բանը վիրաբուրական է ես էլի կրկնում եմ բոլորիդ ձեր ծնողները տարել են ինչ-որ ժամանակ հայ առաքելական եկեղեցի եւ Միրոն ունեք ուղակի իմ ու ձեր տարբերությունն է որ ես այդ Միրոնի պատասխանատվությունը մի քիչ ավելի շատ եմ զգում հենց հիմա նյութը հրապարակել այսպես կարճամ մեջ վերումներով կներկայացնեմ ինչ աղետ է վերել ընդհանրապես ես ուժը Նիկոլ Փաշինյանը Հայաստանին ու Արցախին հասցրել է ավելի քան 100 միլիարդ դոլարի վնաս թշնամուն է անցել 9 շրջան ներառյալ Շուշին Հադրութի շրջանները Ադրբեջանին է հանձնվել Արցախի տարածքի շուրջ 75%-ը ավերվել է զգալի բնակավայրեր ՀՀ եւ ԱԶՆՈՒԺ-ի կորուստները գնահատվում են 3 միլիարդ դոլարի չափով հսկայական մշակութային ժառանգություն է անցել ճշնամու վերահսկողության տակ ըստ տարբեր աղբյուրների Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում են մնացել պատմության մշակութային 2000 հուշարձան այդ թվում 122 եկեղեցի 13 վանական համալիր 591 խաչքար, կարծում եմ քշակավոր 52 ամրոց, Տիգրանագերտը, Ծիրանագերտի բազիլիկը, Ազոխի քարանձավը, նոր կառավարանքի գերեզմանոցը, Միրիկի Տիգրանի հնակավայրերը, հուշարձաններ, մշակութային Ադրբեջանն անցել է ՀՀ տարածքից 41 քառակուսի կիլոմետրանոց հատված Գորիս Կապան 21 կիլոմետրանոց ճանապարհահատվածը, սրա արդյունքում կրճատվել է Հայաստան-Իրան ապրանքաշրջանալության ծավալը այլընտրանքային ճանապարհը վատացրել է եւ չի փոխարինում նախկին ճանապարհին ադրբեջանական զորքը մտել է ՀՀ տարած Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերում արցախում հայկական կողմը կորցրել է 118 համայնք քաղաքներ եւ գյուղեր Հադրութի շրջանի ադրբեջանին անցել 42 բնակավայր մարտակերտի շրջանից ադրբեջանին անցել 13 իսկ ասկերանից 8 բնակավայր հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով արցախի կորցված տարածքներում իրականացված բոլոր ծրագրերը ճանապարհաշինարարական ջրամատակարարում կրթություն առողջապահություն եւ այլ կազմում է շուրջ 35 միլիարդ դրամ Պատերազմի օրերին հիմնադրամի միջոցներից ռազմական ծախսերի անվտանգ անհետացել է 100 միլիոն դոլարի չափ գումար, չկա այդ գումարը։ Արցախի հնան 2020 թվականից հետո պակասել է 20 միլիարդ դրամի կարգ։ Կարգով Արցախում կորցրել են գյուղատնտեսական նշանակության գալիս են ձերածածին ավելի քան 7000 քառակուսի կիլոմետր տարածք։ Հեկեր, հանքեր, Հայաստանի եւ Արցախի բյուջեն կորցրել է միլիարդավոր դրամներ։ Պաշտոնական տվյալներով 3.788 Նիկոլենկ Զոհերի ամբողջական ցուցակը չեն հրապարակում, որպեսզի թաքցնեն իրական թիվը փակագծում։ Իրական թիվը մոտ 5000 եւ ավելի է։ Տարբեր հաշվարկներով ունենք 2 տասնյակ հազարի հասնող վիրավորներ, տասնյակ հազարավոր տնազուրկներ։ Առաջիկա 20 տարիների համար բյուջեի չստացված մուտքերի եւ բյուջեի ծախսային բեռը զոհվածների վիրավորների համար հարագումարի կկազմեն ավելի քան 4.5 միլիարդ դոլար։ Հելեսել պետք է բան տրվի, եթե նյութական ֆինանսական տեսք տանք բոլոր կորիստներին եւ ապա կործած հնարավորություններին, ապա Նիկոլ Փաշինյանի հասցրած վրա վնասը գնահատվում է ավելի քան 100 միլիարդ դոլար։ Ջրային ռեսուրսներ ի դեպ երեք շատ վատ լուր, որ 2-3 օրի արմավիրի տարածքներ, ուրեմն, ասեմ, որ չէ ջրամատակարել, որովհետև արաքս է թափվելու, հիմա հարց է գալիս ինչու, սա ինչ պայմանավորվածություն է, արդեն 3 օր է ջուր չկա, ջրազրկված են հողերը, մենք գիտենք, որ ջրային մեծ պաշարներ են հանձնվել է, ջրի ուղղությունը թեքել են, երևի մարդ ինչ որ բան է խոստացել հարևան երկրին։ Չէ, այնտեղ պետք է հողերը բան։ Ունենք այսպիսի վիճակ։ Մի բան ասեմ, ասեք, եթե թույլ կտաք, ես ինչ էի ուզում եմ ասել, որ այս բաժանումները ասենք մարդկանց ոտքի հանելու համար, որ ասում են մի եկեք ծառ ռուսամետ հավաքե, արևմտամետները չեն դուրս գալի ռուսամետների հետ, սա հերթական
հերթական բաժանելու, մեր ազգը կործանելու միտում ունի։ Մենք արդյոք կարող ենք մի հատ բռունցքները սխփենք սեղանին, ասենք մենք հայամետ ենք, մենք ինչա ամեն ինչ լավ է մեր երկրում, որ մենք պետք է մտածենք չդուրս գալու մասին, մենք չենք կարող դուրս գանք մեր երկրի համար, չմտածելով ումա դա հետաքրքրում, մեզ պետք է հետաքրքրի, մեզ, ոչ մի մետ բացի հայամետությունից պետք չի շրջանառել ընդհանրապես, մենք մեր երկրի համար պետք է դուրս գանք, այսօր այս հարցն է դրված, եկեք չխառնենք էլի, եւ եթե այդ նույն արևմտյան մետների մեջ մարդիկ կան, ովքեր որ հասկանում են, գիտակցում են այս երկրի վատ վիճակը, եկեք մի մտածեք, որ ռուսամետների հետ դուրս գալի փողոց, այս չի տեղավորվում իմ գլխի մեջ սա, ինչ է նշանակում ռուսական կողմի համար այս միտինգը, եկեք մենք եվրոպամետներով դուրս չգանք, սա հասկանում եք մեզ ուրատան։ Էվրասան, իրա եսի ինչը աչքը մտնի, չգիտեմ որտեղ է, դու ինձ ասում ես կոպիտ ես խոսում։ Գեցե խաղաղության դարաշրջանը, այսպես է վերնագրվել, մայիսի 28-ին, այսօր, ժամը 10:40-ի սահմաններում, ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրասակային զինատեսակներից, այդ թվում նաև դիպուկահրացաններից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի հարավ արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևակում հրազդանային վիրավորում է ստացել պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Դավիթ Վահան Վահանի Վարդանյանը, ծիծեռ վիճակը գնահատվում է ծանր, ես էլ իրա խնդրեմ տանի, չգիտեմ ինչ խնդրեմ, դե գնացեք բիզնես արեք Թուրքիա հետ, ապրեք, ես ոչինչ չունեմ ասելու, շնորհակալություն, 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 որ